Սիրելիներ, շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության վերանկախության և ինքնորոշման օրվա առիթով։ Այսօր, ինչպես նախորդող տարիներին, վստահաբար կհնչեն բազմաթիվ ուղերձներ, կլինեն սրտից բխող խոսքեր, անկեղծ ապրումներ ու մաղթանքներ, բայց անխոս քիչ չեն լինի սուտն ու կեղծիքը, փարիսեցիությունը, մեծախոսությունը լավ ապրելու մասին, կեղծ ճառերը և այս ամենը այն պայմաններում, երբ գողացված է մեր ուրախությունն ու պատիվը, զրկված ենք Արցախ աշխարից, գերության մեջ են մեր զավակները և պատանդառված մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Ես այսօր չեմ պատրաստվում որևէ մաղթանք կամ դասական իմաստով ուղերձ ըղել, այլ ցանկանում եմ իմ մտորումները բաժանել ձեզ հետ։ Վերանկախությունից ի վեր մենք արդյոք հասցրել ենք կամ կարողացել ենք ամբողջությամբ գիտակցել մեր իսկ ստեղծած պետության արժեքը։ Արդյոք մենք հասցրել ենք հասկանալ, թե ինչու են մեր նախնիները դարերով ձգտել անկախ պետականություն ունենալու, իսկ այն, ինչ մենք այսօր ունենք, մեր ձգտումների, մեր պատկերացրածների և մեր տեսիլքների հետ արդյոք աղերս ունի։ Այժմ ես ցանկանում եմ ընդամենը դիմել մի պարզ խնդրանքով, հորդորով, մի կողմ թողեք բոլոր հնարավոր խնդիրները, քաղաքական տեսակետները, դիրքորոշումներն ու տարբերությունները, մեկ կողմ թողեք այդ բոլորը։ Յուրաքանչյուրս ունենք անհրաժեշտությունը ինքներս մեզ պատասխանելու։ Մենք արդյոք հասկանում ենք անկախ պետականության արժեքը և արդյոք ցանկանում ենք, որ մեր զավակները ծնվեն, ապրեն, մեծանան սեփական, ազատ և անկախ երկրում։ Եթե մենք այս պատասխանն ունենք և եթե մենք ազնիվ ենք ինքներս մեզ հետ, մնացած ամեն բան ավելիով կտրվի մեզ, ինչպես պատգամում է մեր Տերը։ Ես շատ հուսով եմ, որ առանձնացման ու մտորումների այս պահին, միևնույն է, մեր հանրության ճնշող մեծամասնությունն ասելու է, որ ինքը ցանկանում է, փափագում է ունենալ և պահպանել 1991 թվականին արյունով վերագտած ազատությունն ու անկախությունը։ Մենք այդ այոն, 1991 թվականի այոն վերահաստատելու խնդիր ունենք։ Ազնիվ ու արդար կերպով ինքներս մեզ հետ, մեր սրտերում, և այս անգամ ոչ թե քվեատուփերի առջև, այլ մեր և մեր զավակների, մեր պատմության, մեր նահատակների, մեր տառապանքների, մեր ժառանգության և մեր Աստծու առջև։ Ցանկանում եմ նշել նաև, որ որևէ կերպ պատահական չէ, որ մեր սրբազան պայքարը, վաղը, սեպտեմբերի 22-ին նախանշած միջոցառում ունի։ Եվ եթե մենք մեր մեջ հաստատում ենք այդ այոն, վճռական այոն, ապա շատ հուսով եմ, որ վաղը առիթ կունենանք նաև միասին նայելու միմյանց աչքերի մեջ և կրկին վերահաստատելու մեր հավաքական այոն և տեր լինելու մեր հաստատումին և մեր հավատամքին, ունենալ երեք այբերի Հայաստանը, ազատ քաղաքացիներ, արդար հասարակություն և աստվածասեր ժողովուրդ։